Կենտրոնական ընտրական հանձնաժողովն այսօր ամփոփեց արտահերտ ընտրությունների արդյունքները։ Խորհրդարան անցած ուժերից վարչապետի պաշտոնակատար Փաշինյանի գլխավորած քաղաքացիական պայմանագիրը ստացել է ընտրողների ձայների 53.91%-ը, երկրորդ նախագահ Քոչարյանի Հայաստան Դաշինքը 21.9%, իսկ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի սատարած Պատիվ ունեմ Դաշինքը 5.22%։ Պատիվ ունեմը չի հաղթահարել, անհրաժեշտ նվազագույն շեմը խորհրդարան է անցել սահմանադրության պահանջով։ Քվեարկությանը մասնակցել է ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների 49.39%-ը, անվավեր է եղել 4593 քվեաթերթիկ։ Պատիվ ունեմ Հայաստան Դաշինքները եւ անցողիկ շեմը չհաղթահարած Զարթոն ազգային քրիստոնեական կուսակցությունը դիմել են կենտրոնական ընտրական հանձնաժողով ընտրության արդյունքներն անվավեր ճանաչելու պահանջով։ Ներկայացնելով իրենց արձանագրած խախտումները, պնդում են, որ դրանք էական ազդեցություն են ունեցել քվեարկության արդյունքների վրա։ Ըստ պատիվ ունեմի խախտվել է սահմանադրությամբ ամրագրված ազատ եւ հավասար ընտրելու իրավունքը։ Խախտումներ եղել են թե քարոզարշավի, թե բուն քվեարկության օրը։ Դաշինքի ներկայացրած հիմքերը ընթերցեց կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը։ Ապա դիմումովս դեպիցան ներկայացվում են մի շարք հանգամանքներ, մասնավորապես մայիսի 10-ից սկսած արտահերտ ընտրություններում խաթարվել է հավասարության եւ օրինականության սկզբունքը, քանի որ վարչապետի կողմից թեև ներկայացվել էր վարչապետի պաշտոնից հրաժարական, սակայն վերջինը շարունակել է կատարել վարչապետին վերապահված լիազորություններ, ըստ էության առաջին հիմքը վերաբերել է այդ հանգամանքին, երկրորդ հիմքը վերաբերում է քվեարկության օրը կիրառված վարչական ռեսուրսներին, երրորդ հիմքը ներկայացված դիմումով վերաբերում է ուրեմն նախընտրական քարոզչության ժամանակահատվածում քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու Փաշինյանի կողմից ատելության եւ բռնության կոչերին։ Քվեարկության արդյունքներն անվավեր ճանաչելու ծավալուն դիմում էր ներկայացրել նաեւ Հայաստան Դաշինքը։ Պնդում են, իշխանությունն ընտրական գործընթացը սկսել է սահմանադրության խախտմամբ։ Վարչապետը շրջանցել է արտահերտ ընտրություններ նշանակելու սահմանադրական դրույթները։ Պաշտոնական դիրքի չարաշահում է եղել ու կիրառվել է վարչական ռեսուրս։ Հաջորդ հիմքը վերաբերում է հետապնդումներին եւ այդպիսով ընտրության արդյունքների վրա ազդելուն ուղղված այն միջոցառումների, այլ միջոցառումների կիրառման փաստերին։ Ընտրական գործընթացների ամբողջ ընթացքում խաթարվել է հավասարության սկզբունքը։ Փաշինյանը վարչապետի պաշտոնից հրաժարվելուց հետո շարունակել է պաշտոնավարել ընդհուպ ընտրական գործընթացների փուլում։ Վարչական դատարանն է անգամ վճռել, որ իշխող ուժը վարչական ռեսուրս է կիրառել։ Մանրամասնեց Հայաստան Դաշինքի պաշտոնական ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը։ Այլևս փաստ է, որ այս գործընթացում նման տեսակ միջոց օգտագործվել է։ Մյուս հանգամանքը, որը ևս շատ կարևոր է, դա այն է, որ շատ կարճ ժամանակահատված կազմող արտահերտ խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոզչության ժամանակահատվածը մի քանի օր անընդ մեջ պարունակել է բարձրագույն պաշտոն զբաղեցնող ամսի կողմից ատելության խոսքի ուղղակի քարոզ։ Վարչական դատարանը նաև շատ հստակ նշված հանգամանքը դիտարկել է ընտրական օրենսդրության խախտումների լույսի ներքո, այդ թվում արձանագրելով կենտրոնական ընտրական հանձնաժողովի անգործությունը։ Արամ Վարդևանյանը որպես խախտում հիշատակեց զինծառայողների ուղղորդված քվեարկելը։ Ըստ Վարդևանյանի, խնդիր է նաև, որ ավելի քան 100 000 ընտրողի անձնագրային տվյալներ ստեղնաշարով են մուտքագրվել։ Մտահոգված էր, որ այն կարող է ընտրակեղծարարության գործիքներից մեկը լինել։ Կարող են լինել թերություններ տեխնիկական բնույթի, իհարկե կարող են, բայց երբ ցանկացած ընտրական տեղամաս, որը համակցության մեջ դիտարկում ենք թվականակը, մշտապես ավելանում են Հայաստան Դաշինքի ծայնեն։ Հարց է առաջանում, իսկ ինչի են ի սկզբանե պակասած լինում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովից պարզաբանեցին, թե նախորդ ընտրություններում ավելի մեծ թվով քաղաքացիների անձնագրային տվյալներ են ստեղնաշարով մուտքագրվել։ Դա տեխնիկական խնդիր է, որը լինում է նաև շատ այլ երկրներում։ Ընտրախախտումների վերաբերյալ Հայաստան Դաշինքի ներկայացրած հիմքերն անընդունելի են մեծամասնության քվեն ստացած քաղաքացիական պայմանագրի համար։ Քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչ Վահագն Հովակիմյանն արձագանքելով Վարդևանյանի փաստարկներին ասաց, քվեարկության արդյունքներն անվավեր ճանաչելու այդ փաստարկներն անհիմն են։ Դիմումը զուրկ է հիմնավորում
կարևորում է։ Դրանում բացակայում են արժանա հավատ ապացուցով հաստատված փաստերը ուստի այն ենթակայ է մերժման ամբողջությամբ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժեց ընդդիմադիր ուժերի ընտրության արդյունքներն անվավեր ճանաչելու պահանջը։ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած դաշինքը ընտրության արդյունքները կվիճարկի սահմանադրական դատարանում։ Պատիվ ունեմ և Հայաստան դաշինքները դեռ վերջնական որոշում չունեն, մանդատները վերցնելու են թե վայր են դնելու։ Հայաստան դաշինքը 29 մանդատ է ստացել, պատիվ ունեմը 7, իսկ քաղաքացիական պայմանագիրը 71.